Ողջույն։ Վերջին ժամերի զարգացումները հուսադրող են։ Վաղը մարտի 25-ին Ազգային ժողովը կքվեարկի եւ վստահ եմ կընդունի Եվրամիությանը անդամակցելու օրինագիծը, որը պատրաստել է Եվրադաշինքը։ Իրանը վերջին ժամերին սկսեց բանակցություններ Միացյալ Նահանգների հետ Թրամփի վերջնագրից հետո եւ դա հույս է տալիս, որ պատերազմ չի լինի, հետեւաբար Ադրբեջանը Ռուսաստանի հետ առիթ չեն ունենա օգտագործել Իրանի վրա հարձակումը Հայաստանի Սյունիքի դեմ հարձակում կազմակերպելու համար եւ դա ընդգծում է Ֆրանսիայի դեսպան Դեկուտինի ընդգծված ցուցադրական այցը Սյունիք, համերաշխության այցը։ Մի քանի օրից Գյումրիում անցնելու են ընտրություններ եւ մենք հնարավորություն ունենք Գյումրիի օրինակով ցույց տալ եվրոպացիներին, Եվրամիությանը, Արևմուտքին, որ Հայաստանը պատրաստ է եվրաինտեգրմանը։ Եթե Գյումրին ընտրի Եվրադաշինքի համար 6 ցուցակով Լևոն Բարսեղյանի գլխավորած մեր առաջարկները, ապա դա կլինի լավագույն սկիզբը Հայաստանի եվրաինտեգրմանը եւ մեր բոլորիս անվտանգության երաշխիքների։